Ես այսօր եկել եմ Վանաձոր հերթական քաղաքացիական գործով դատի, որը տեղի կունենա մոտ կես ժամից հետո։ Մեր գյուղապետը այս էլ երկրորդ անգամ դատի է տվել ինձ հասարակական կարգով գյուղապետարանում աշխատել եմ որպես վարչական հանձնաժողովի նախագահ։ Գյուղապետը մի անգամ ինձ ստիպեց, որ այս մարդկանց պտի տուգանես, ինչա գազը են քաշել։ Ասում եմ, գազը օրինական մարդիկ քաշել են, փող են մուծել, չէ ապորինիա, ի՞նչ է հայ ռուսազարդը ինքն է քաշել, ինչպես կարել է դա ապորինի համար։ Այսինքն, ինձ ուզում էր ռուսերեն լավ հնչում, պաստավի տանի, որ այդ մարդկանց հետ ում չուներ, ես էլ դեմ գնացի, ինձ դարձրեց իրեն հակառակորդ, ընդդիմախոս, ես էլ ասեցի, Վանո, ես արդարության կողմն եմ, այդպես չի կարի։ Եվ հա այսօր Վանոն ընդդիմացավ, և իմ ազնիվ խոսքերի համար, որ մարդկանց պաշտպանեմ կանգնել, ինձնից պատիվ արժանապատվությունը պահանջում։ Այս օգնությունների ցուցակներն է, ում տվել է իր հարազատներին այդ ցուցակնա, սենց գյուղապետի հորեղբոր աղջիկը ստացած, այս գյուղապետի հարազատները ինքը, Ալբեր Եղիզարյան, Ջուլետա Եղիզարյան և այլն, այս ցուցակներն է, այս էլ որոշումները, որոշումները հանած, որ որոշումներով, ստեղ է նշած է, ովքեր են, ամեն մի տարվա որոշումները, լրիվ իրա հարազատներ են, ինք ասմա թեզ բան չկա, տեսեք, ես էլ իրա հարազատի պատկանող մեքենաները ազատել գույքահարկից, ես բոլորը նույն մարդիկ պեչատով իբր ավականի որոշելա ամիս մեկը, այրկու ամիսը մեկ իրա հարազատների դոքը 50,000 օգնություն ցույց տա, որտեղ մնաց արդարությունը։ Հիմա ես ես բերել եմ դատավորին տամ, ասեմ, խնդրեմ, դուք եթե այդպես պտի կթնեք, թեք ինչ ասեմ, ուրեմն անիրավ երկրում ենք ապրում, ստեղ օրը չկա։ Սրա հիման վրա եք դուք իրան ամոթանք տվե։ Հո, որ տեսել եմ, հարա ասում եմ, այլ սոված մարդ չկա, սոված բարի մար, դատարան էլ գտելա, որ վիրավորել ես ինքնա գործարար համբավա սենց, Պարոն Եղիազյան, իսկ Աշրաֆյանի գործով 65 Աշրաֆյանի գործով հստակ մինչև վերջ գնալու եմ, նա արժանի է այն ինչին, որ պահանջել եմ, և գուցե քիչ եմ պահանջել, որտեղ արդեն իսկ մեկ անգամ նույն դատարանը և նաև վերաքնիչ դատարանը հաստատել է, կայացվել է վճիր 300,000 դրամ տուգանելու, ամբողջ հարցն այն է, որ շուրջ 1 տարի եւ ավելի Աշրաֆյանը եւ իր այդ մի քանի հոգի ակցիա են սկսել իմ դեմ, եւ այդ ակցիայի շրջանակներում հարյուրավոր բողոքներ են գրել տարբեր ատյաններ, հարուցվել էր քրեական գործ, որը շուրջ 1.5 տարի քննության փուլում է եղել, եւ դեկտեմբերի 21-ին հանցակազմի բացակայությամբ կարճվել է։ Պարոն Եղիազյան, իսկ այդ ներկայացված փաստաթղթը մարզպետարանում, որ ներկայացրած որոշումները, որոնք ըստ փաստաթղթերի, ինչպես որ պնդում են պատասխանողը, որ ձեր բարեկամներին է գումարներ փոխանցել, դա ինչպես կմեկնաբանեք։ Ուրեմն բարեկամներին ոչ ոք գումար չի փոխանցել, նման բան չի եղել, իսկ որտեղ է գրած, որ ասենք իմ բարեկամ օգնություն չի ստանալու, միայն պիտի օգնություն ստանա իմ դեմ բողոք գրողը, որ ինքը չի արգելում, ինչպես իմ բարեկամները, այնպես էլ բողոքողները օգտվել են իրենց սահմանադրական իրավունքից, դիմել են համայնքի ղեկավարին, հարցը քննարկվել է, օրինական լուծում ստացել։ Քննությամբ նաև պարզվել է, որոշման մեջ դա նաև արձանագրված է, որ ընդամենը 5 միլիոն դրամի կարգի գումար են ստացել գյուղապետի բարեկամները, մնացած 30 միլիոնը ստացել են համայնքի մնացած բնակիչները, այստեղ արտարոց որևէ բան չեմ տեսնում, իսկ այն պնդումները, թե իմ բնակիչները ստացել են միլիոնով գումարներ, նման բան գոյություն չունի, որովհետև Լեռնապատ համայնքի ավականու որոշումներով հիմնականում ստացել են օգնություն 50,000 դրամի չափով։ Ես դատի ընթացքում եկավ ժամանակ, երբ որ ես ասի, թող եթե լրագրող է եկել, թող նկարանի, ստեղ ես պրոբլեմ չեմ տեսնում, բայց հայցվորը Վանո Եղիզարյանը դեմ եղավ, թե ինչի համար, ինչ նպատակ էր հետապնդում իրեն չնկարելը, այդ ես չեմ կարող պատասխանել։ Ձեր թղթերը, որ ներկայացրիք չարաշահումների մասին, բարեկամներին գումարներ տրամադրելու մասին,
ինչպես եք կարծում դատարանը հաշվի առնի ու դատ Եթե օբյեկտիվ դատավոր լինի, դատարան լինի, պետք է որ հաշվի առնի։ Որովհետև նույն մարդուն, նույն իրեն քենուն, սրան, նրան, այդ բոլորը ինքը ամենամիս տվել է, ամիսը 1, տարին մի 5-6 անգամ գումարները հատկացրել։